Սա Հայաստանի մարտարվեստների պատմության մեջ ամենամեծ եւ ամենամասշտաբային գոտու որակավորման քննությունն է։ Գնաց, 3, 4։ Դեռ 2011 թվականին, երբ տեղի ունեցավ մեր մարզադպրոցի առաջին գոտու որակավորման քննությունը, ընդամենը ունեինք 8-ից 9 մասնակից։ Այժմ ունենք 320 եւ ավել մարզիկներ, ովքեր այսօր մասնակցելու են գոտու որակավորման քննություն եւ ստանալու են իրենց նոր գոտիները։ Քննությունը անցկացնելու է Միրանյան դոջոյի տնօրեն, Սև գոտի 4-րդ դան, դուքենդոյի վարպետ սենսեյ Գագիկ Սարգսյանը։ Տատե։ Սենսեյ, ինչպես է ընթանում քննությունը։ Այ հոգնա, շատ լավ է անցնում։ Երեխեքը լավ պատրաստված են, ապրեք, մեր բոլոր սենսեյները շատ լավ աշխատել են, տանջվել են։ Կարևոր է, որ սպորտը զարգացնենք մեր երկրում, լավ դաստիարակենք երեխեքին, որ շնորհակալ մարդիկ մեծանան, արժանի զավակներ ունեն իրանց ծնողներին, իրանց երկրին։ Շատ լավ անցնում, մի քիչ հոգնեցրել ենք երեխեքին, բայց դե քննություն է, պետք է հասկանան, որ ամեն ինչ կյանքում շատ դժվար է լինելու։ Մի բանից պետք է հասկանան, էլի։ Որ առաջին քննության ժամանակ 8-ից 9 հոգի է մասնակցել քննությանը, իսկ այսօր արդեն տարիներ ընթացքում դարձել է 320-ից ավել մասնակից։ Մեր մասնաճյուղում, այո, առաջի քննությունը, որ ես անցկացրել եմ, 8 մասնակից ա եղել, դու էլ այդ առաջնեկներից մեկն ես։ Այսօր արդեն 320 հոգով ենք անցկացնում, փառք Աստծուն, շատ շնորհակալ եմ Աստծուն այդ մեզ օրհնելու համար, շատ շնորհակալ եմ մեզ մեր աշխատանքի համար, քեզ, որ տենց տղա ես դառել, ախպեր ջան, մեծացել ես։ Շնորհակալ եմ։ Շարունակում ենք իրար հետ, մեր այս ակադեմիա զարգացնում է մեր տղեքի հետ։ Ու շատ շնորհակալ եմ ամենաշատը մեր ծնողներին, որ իրանց երեխեքին մեզ են վստահում, իրանց ամենաթանկ բանը։ Իրանք էլ հաստատ մեզ ճանաչելով գիտակցում են, որ մենք ամենայն պատասխանատվությամբ ենք իրանց երեխեքով զբաղվում։ Ուղղակի չեն գալիս զալ գնում, մենք ապրում ենք կարատեով, այն ա տենում եք իրանցից շատ եմ քրդնում։ Շարունակեք, չսառեք։ Շնորհակալ եմ։ Տեմպայան, ինչպես է ընթանում քննությունը, ինչպես են պատրաստված երեխաները։ Կարծում եմ շատ լավ են պատրաստված, որովհետև գոտու որակավորման քննությունը շատ կարևոր միջոցառում է յուրաքանչյուր կարատեիստի համար։ Տարվա մեջ 2 անգամ է լինում նման միջոցառում և բոլոր մարզիչները լրջորեն են վերաբերվում։ Հետևաբար իմ կարծիքով լավ են պատրաստված։ Դեռ նախավարժանքն է ընթանում, հենց սկսեն արդեն անել այդ գոտու որակավորման քննության վարժությունները, արդեն ավելի պարզ կլինի։ Տպավորություններս, ինչպես միշտ, գերազանց են։ Տղաս արդեն 4 տարի է հաճախում է դուքենդո սպորտաձևին, ինչի արդյունքում ունեմ ուժեղ եւ հայրենասեր տղա, որի համար շնորհակալ եմ դուքենդո Միրանյան դոջոյի տնօրեն Գագիկ Սարգսյանին, ուժեղ եւ հայրենասեր սերունդ մեծացնելու համար, քանի որ ուժեղ սերունդն է հզոր Հայաստանի ապագան։ Ո՞նց է անցնում քննությունը։ Լավ։ Լավ ես պատրաստվել։ Ո՞վ ա քո սենսեյը։ Գոր Վարդանյանը։ Գոր Վարդանյանն է քո սենսեյը։ Սենսեյ Էրիկը։ Սենսեյ Էրիկը։ Սենսեյ Էրիկ, ինչ բնույթ ունի այս քննությունը, ինչպես է ազդում երեխաների վրա։ Շատ ոգևորիչ է երեխաների համար։ Ամեն 6 ամիսը մեկ մասնակցելով գոտու քննությանը, նրանք է ոգևորված սպասելով, որ նոր գոտիներ են ստանում ու աստիճանաբար հասնելով դեպի սև գոտի։ Հիշում ես այն ժամանակ մենք որ հանձնում էինք քննություններ, ոնց էինք ոգևորվում, չէ՞։ Շատ լավ ժամանակներ էին։ Դե հիմա փորձում ենք մեր գիտելիքները տանք մեր աշակերտներին։ Բա որ մեծանաս ինչ ես դառնալու։ Խոհարար։ Խոհարար։ Доброе утро! Начинаем наше кулинарное шоу. Բա ինչ ես էլ կարատե պարապում, որ խոհարար պիտի դառնաս։ Հա։ Օգնում է կարատեն խոհարար դառնալու համար։ Ինչով։ Ինչով արագ պիցցա սարքեն։ Ահա։ All right, I got a large plain pie. Հիմա ավելի դրական ու կազմակերպված է ամեն ինչ։ Իսկ երեխաները հաստատ մեծ սիրով են գալի, ինչը արդեն դրական ինչ որ արդյունք կարա ստանա։ Բարձր կարծիք ունեմ, որովհետև ոչ միայն տալիս է պաշտպանվելու հնարավորություն, այլ նաև ինքնահաստատվելու կարողություն ու հմտություններ են երեխաները ձեռք բերում։ Մեր մարզադպրոցը ո՞նց է կոչվում։ Ապրես, Միրանյան դոջո։ Լավ ես պատրաստվել։ Հա։ Բա դու ինչի համար ես կարատե պարապում։ որ ուժեղանա։ Շատ լավ, ուզում եմ даже առիթից օգտվելով շնորհակալությունս հայտնեմ սենսեյ ջան քեզ, Գագասին, բոլորից հետ շատ շնորհակալ ենք, շատ լավ կազմակերպված է, շատ ճիշտ ձևով։ Հիանալի, անբացատրելի, տպավորությունները շատ լավն են, հուսամ երեխաները կհասնեն մեծ հաջողությունների։ Երեխաները գալիս են մեծ հաջողությամբ, հասնում են մեծ հաջողությունների, ինչը կփաստի, օրինակ, իմ աղջիկա ստացած բազմաթիվ առաջին տեղ գրաված մեդալները, հուսամ սրանից հետո էլ ավելի մեծ բարձրունքներ կհասնեն։ Դուքենդո ի՞նչ է նշանակում։ Մի ազնվի դու կարող ես։ Ուրախ ենք, որ սենց լավ կազմակերպված է ու լավ տղեկ են դաստիարակվում։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Հիանալի է այն, որ բան չկա ավել ասելու։ Ամեն ինչ սպասվածից էլ ավել է։ Հուզված, լարված։